Ողջույն, սիրելիներս, ես հետ Ղուկասյան Սուսաննան է Ֆաբերլիկ օնլայն պրոյեկտից։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ, թե ինչքան շահառավետ է Google Chrome-ից օգտվելը մեր Ֆաբերլիկի համար։ Եթե ձեր էջը կծված չէ, ապա Google Chrome-ի վրա որ սեղմեք, գրեք faberlic.com, հետո կբերի Ֆաբերլիկի մի քանի էջերը, կտակ պալիստած կատալոգ։ Տվեք պալիստած կատալոգ եւ կոնկրետ իմ մոտ հիմա էջը բացված է, ռուսական ծրագրում է, այս մարդուկի գլխի վրա որ սեղմում եք, ինքը բերում է մայի զակազի ի լիչնի կաբինետ։ Մտնենք մայի զակազի, տեսնենք ինչ պատվեր ունի ինքը, այսպես ինքը հիմա 0-ը ցույց տալի, դատարկա ցույց տալի, բայց ես գիտեմ, որ իր զամբյուղում գույցն ունի ապրանք։ Հիմա նորից որ սեղմում ենք, բերենք լիչնի կաբինետ, ահա լիչնի կաբինետ, ստեղով կարանք մտնենք մայի զակազի, այս պորտմանչիկն է, էսենց մի քիչ որ թարթում ենք, տեսեք ինքը գրում է Չեռնավիկ, այս Չեռնավիկը պետք է նայենք, այս գրիչի վրա սեղմում եմ ու զակազը բերում է, ահա տեսեք զակազը բերեց, հիմա ես ես վերևում պետք է տամ ռեգիստրիրված, որպեսի ակցիաները Երևան։ Ահա, տեսեք, սա է ակցիաների դաշտը, ваши персональные акции։ Բայց ցավոք սրտի հիմա ինձ մոտ ուղակի մենակ Ֆաբերլիկ, չգիտեմ, ծրագրային է, բերում եմ միայն Ֆաբերլիկ կլուբը, սպիսը կադին։ Ну вот здесь, кажется, выбрано, че? Эс ուղակի Ֆաբերլիկ կլուբի ապրանքներն է, ժողովուրդ ջան, որ կարաք տակ վիբրեց, հետո հաստատեք ընկնի զամբյուղի մեջ, նայեք 15 բալ, այ 15 բոնուսով, սա 1 ռուբլով է գալիս Ֆաբերլիկ կլուբի ապրանքները, բայց հիմա չգիտեմ, ինձ մոտ ծրագրային է խնդիրը, չեմ կարողանում, ես մտնեմ զամբյուղ ու տամ պրադոլժից, որ մտնեմ ակցիա, պրոմո ակցի, չգիտեմ, երևի ծրագրից է, տեսեք ասում է պուստ կարզինը, բայց մինչդեռ 5000 ռուբլու ապրանք կա, նայեք, իրա Չեռնավիկում 5000 ռուբլու ապրանք կա հենց հիմա, լիչնի կաբինետ, մայի զակազը մտնեմ, մի քիչ իջնեմ Չեռնավիկում, զակազը կա, բայց տալիս է կարզինը պուստ է, չգիտեմ ինչ է կատարվում, այսքանի ապրանք կա ու մեջը չկա, այսքանը,